Բելարուսական ընդդիմության ղեկավար 2020 թվականին նախագահական ընտրություններում ընդդիմության միասնական թեկնածու Սվետլանա Տիխանովսկայան կոչ է անում Չեխիայի իշխանություններին Ալեքսանդր Լուկաշենկոի վարչակազմի հանդեպ համարժեք մոտեցում որդեգրել այս մասին։ Տիխանովսկայան հայտարարել է այսօր Պրահայում Չեխիայի սենատում ունեցած ելույթի ժամանակ։ Բելարուսկի նարոդ բորիցա զա свое право выбирать то Беларус ժողովուրդը պայքարում է իր ուզած նախագահին ընտրելու իրավունքի համար։ Այժմ սակայն մեր գլխավերևում կախվել է անկախության կորստի սպառնալիքը, բայց միևնույն է, մենք պայքարելու ենք հանուն այդ անկախության, քանի որ Բելարուսը Ռուսաստանից առանձին մի պետություն է եւ Բելարուսներն առանձին ժողովուրդ են իրենց մշակույթով եւ լեզվով, հայտարարում էր Տիխանովսկայան, կոչանալով Չեխիայի եւ Եվրամիության անդամ մյուս պետությունների կառավարություններին հաստատել Բելարուսի դեմ կիրառվող պատ միջոցների հերթական թվով 4-րդ փաթեթը։ Ռուսաստանցի ընդդիմադիր գործիչ Դմիտրի Գուդկովը լքել է Ռուսաստանն իր բնակարանում և գրասենյակում անցկացված խուզարկություններից և դրանց հաջորդած կարճատև ձերբակալությունից հետո։ Պետդումայի նախկին պատգամավոր 41-ամյա Գուդկովը սոցցանցերում արված գրառմամբ տեղեկացրել է, որ ստիպված է եղել լքել երկիրն այն բանից հետո, երբ Կրեմլին մոտ կանգնած մի շարք պաշտոնատար անձանց կողմից տեղեկացվել է մոտալուտ ձերբակալության մասին։ Գուդկովի դեմ քնչական գործողությունները մեկնարկել էին հունիսի սկզբին։ Ռուսաստանի դատախազությունը պնդում է, որ ընդդիմադիր գործիչը 6 տարի առաջ վարձակալած տարածքի դիմաց շուրջ 1 միլիոն ռուբլու պարտք է կուտակել։ Ինքը Գուդկովը ներկայացված մեղադրանքը կտրականապես ժխտում է։ Ռուսաստանյան ընդդիմադիր լրատվամիջոցների պնդմամբ Դմիտրի Գուդկովի դեմ սկիզբ առած հետապնդումների պատճառը նրան աշնանը կայանալիք պետդումայի ընտրություններին մասնակցելու հնարավորությունից զրկելն է։ Մի շարք աղբյուրների վկայությամբ Կրեմլի պատվերով անցկացված վերջին փակ սոցարձումները ցույց են տվել, որ Գուդկովը Մոսկվայի մեծամասնական ընտրատարածքների մեկում հաղթելու իրական շանսեր ունի։ Գուդկովն այս պահին գտնվում է Կիևում և առայժմ չի հստակեցնում Ռուսաստան հնարավոր վերադարձի ժամկետները։ Ուկրաինայի ֆուտբոլի ազգային հավաքականը նախորդին ներկայացրել է այն մարզահագուստը, որով թիմը հանդես է գալու այս շաբաթ մեկնարկող Եվրոպայի առաջնության ընթացքում։ Մարզաշապիկի վրա պատկերված են երկրի միջազգայինորեն ճանաչված սահմանները, ներառյալ Ղրիմը և անջատականների վերահսկողության ներքո գտնվող Դոնբասը։ Բացի այդ, ուկրաինացի ֆուտբոլիստների մարզաշապիկի վրա տեղ են գտել Փառք Ուկրաինային և Փառք Հերոսներին կարգախոսները։ Պաշտոնական Մոսկվան քննադատել է ուկրաինական հավաքականի նոր մարզահագուստի դիզայնը, պնդելով, որ դրա վրա զետեղված գրառումներն առնչություն ունեն երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին նացիստական Գերմանիայի հետ համագործակցած ուկրաինացի գործիչ Ստեպան Բանդերայի և նրա հիմնադրած ուկրաինական ապստամբական բանակի հետ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Right here, this place is going to be the site for an international cooperation between Azerbaijanis, Israelis and Italians. Իսրայելն ու Իտալիան 44-օրյա պատերազմի հետևանքով ադրբեջանական ուժերի վերահսկողության տակ անցած Զանգելանի շրջանում համատեղ ներդրումային ծրագիր կիրականացնեն։ Այս մասին Twitter-ը իր օգտահաշվում տեղեկացրել է Ադրբեջանում Իսրայելի դեսպան Ջորջ Դիքը։ Զանգելան կատարած այցի ընթացքում իսրայելցի դիվանագետը հայտարարել է, որ իսրայելական ու իտալական ընկերությունները մասնակցելու են Զանգելանում նախագծված այսպես կոչված Խելացի քաղաքի շինարարությանը։ Այդ Խելացի քաղաքում Իսրայելը կատնամթերքի արտադրությամբ ահվող ֆերմակ ստեղծի, այն իր արտադրանքը կուղարկի այստեղից ոչ հեռու գտնվող իտալական գործարան, որն էլ զբաղվելու է պանրի և կատնամթերքի այլ տեսակների արտադրությամբ, հայտարարել է Ադրբեջանում Իսրայելի դեսպանը։ So right now there is nothing. Next year this is going to be the center of Azerbaijan, Israel and Italy cooperation. Հաջորդ շաբաթ կվերսկսվեն կորոնավիրուսի համաճարակի պատճառով ընդհատված մարդատար երկաթուղային փոխադրումները Վրաստանի և Հայաստանի միջև, այսօր Թբիլիսիում, հայտարարել է Վրաստանի էկոնոմիկայի նախարար Նատիա Տուրնավան։ Նրա խոսքով առաջին մարդատար գնացքը Երևան-Թբիլիսի-Բաթումի երթուղով կուղևորվի հունիսի 15-ին։ Դա նշանակում է, որ մեր հարևան դաշնակից պետությունը ներկայացնող զբոսաշրջիկները կժամանեն Վրաստան, կայցելեն մեր Սևծովյան հանգստավայրեր, մեր մայրաքաղաք և տուրիստական այլ վայրեր, հայտարարել է Վրաստանի էկոնոմիկայի նախարարը։